Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում ենք այսօր հյուրընկալել ենք Հայդատի կենտրոնական գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու Գևորգ Ղուկասյանին։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Զրույցը սկսենք տարածաշրջանային զարգացումներից, այսպես կոչված խաղաղության օրակարգից։ Միացյալ Նահանգներում Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների հանդիպումից հետո այսօր ԱՄՆ-ի պետդեպի ներկայացուցիչը հայտարարություն է արել, նշելով, որ կողմերը մոտ են խաղաղության պայմանագրի ստորագրմանը, բավականին առաջընթաց կա, թե ինչ առաջընթաց է, չի մանրամասնել, և նշել է, որ վերջնական խաղաղության հասնելու համար կողմերը պետք է գնան ծանր փողզիչումների կամ լուրջ փողզիչումների և լուրջ որոշումներ կայացնեն։ Հիմա մենք մտածում ենք, հա, էլ ինչ կարող ենք մենք զիջել Ադրբեջանին, որպեսզի խաղաղության այդ օրակարգը կամ խաղաղության պայմանագիրը կյանքի կոչվի, այսինքն անհասկանալի է, հա, Հայաստանը էլ ինչ պետք է զիջի։ Նախ ես կարծում եմ, որ Պետդեպարտամենտի ներկայացուցիչի հայտարարության այդ վերջին հատվածը ծանր փողզիչումների մասին իրականում ցույց է տալիս, որ բանակցային գործընթացը որոշակիորեն տեղապտույտի մեջ է, և անորոշ է, թե հետագային ճյուղություններով պետք է առաջ գնա։ Ի հակառակ նախկին հավաստիացումներին, որ արվում էր, և ի հակառակ Հայաստանի իշխանությունների այն հավաստիացումներին, այսպես կոչված, որ սահմանագծման գործընթացը, օրինակ, որ սկսվեց Տավուշի մարզից, կարող է շարունակական լինել և ի վերջո հանգեցնել ամբողջական սահմանազատման և սահմանագծման, որի արդյունքում նաև էականորեն կհեշտացվեր խաղաղության պայմանագրի ձեռքբերումը։ Այսինքն ստեղծել է մի իրավիճակ, որտեղ Հայաստանը բավական լուրջ միակողմանի զիջումներ արեց, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական սահմանի մի կարևոր հատվածի պաշտպանությունը էապես թուլացվեց, բայց որից հետո մենք բանակցային գործընթացի զարգացում և բովանդակային բանակցություններ, նույնիսկ սահմանազատման գործընթացի, ամբողջական սահմանազատման գործընթացի մեկնար չտեսանք։ Ամերիկյան կողմի այս հայտարարությունը իսկապես տարօրինակ է, որովհետև ճիշտ է, երկու կողմին է ասվում ծանր փողզիչումներ, բայց ինչպես նշեցիք, այլևս անհասկանալի է, թե հայկական կողմը ինչ ունի փողզիչելու, որտեղ մենք հայկական կողմը փողզիչումների իր պաշարը վաղուց արդեն սպառել է և անցել է զիջումների քաղաքականության։ Օրինակ Միջանցքը կարող է դիտարկվել որպես ծանր զիջում։ Միջանցքը որպես ծանրագույն զիջում կարող է, տեսականորեն կարող է դիտարկվել որպես այդպեսին կա։ Դրա համար ամերիկյան կողմը այս կարծում եմ, որ այս գործընթացում շահարկումների տեղիք չտալու համար գոնե պետք է մատնանշի, թե խոսքը ինչ զիջումների մասին է գնում երկու կողմերից։ Դա չեմ կարծում, որ կհատի քաղաքական կորրեկտության սահմանը, բայց եթե բանը հասել այնտեղ, որ Հայաստանի տևական ոչ թե փողզիջումներից, այլ զիջումներից հետո գործընթացը տեղապտույտի մեջ է գտնվում, այս ընթացքում այլևս քաղաքական կորրեկտություն պահելու որևէ խնդիր չկա, և պետք է միջազգային գործընկերները շատ կոնկրետ ասեն, թե պետություններից ինչ են իրենց սպասելիքները, որովհետև այն բոլոր սպասելիքները, որոնք Հայաստանից պահանջվել են և հրապարակային, և ոչ հրապարակային, Հայաստանի իշխանությունների թեթև ձեռքով ամբողջը կատարվել են, և հիմա մնացել են 1-2 պահանջներ, որոնց կատարումը այլևս կարող է իսկապես կասկածի տակ դնել հայկական պետականության գոյությունը և կենսունակությունը։ Դա միջանցքն է։ Դրանցից մեկը միջանցքն է։ Իսկ մյուսը։ Մյուս օրինակ սահմանադրության փոփոխությունը, որը կապիտուլյացիայի թերևս ամենակնհայտ դրսևորումներից մեկն է։ Այս գիտեք, այս ադրբեջանական պահանջների շարքը վերջ չունի։ Այնտեղ անկլավներ, անկլավներ, փախստականների վերադարձ և այլն, և այլն։ Հայաստանի նկատմամբ տարբեր ոչ թե պատժամիջոցների, այլ տուգանքների պահանջ, այսպես կոչված բնական ռեսուրսների շահագործման և այլ պատրվակներով, այսինքն այս շարքը վերջ չունի, և այս շարքի վերջնանկատակը գոնե թուրք-ադրբեջանական տանդեմի համար Հայաստանի Հանրապետության կենսունակության կորուստն է, արևմտյան Ադրբեջանի վերածումն է ստեղծյալ այդ բոլոր կետերով իրականացվում։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում, ավելի ճիշտ չի լինի, որ իրեն ժողովրդավարական հռչակած իշխանությունը հասարակության հետ կիսվի, թե իրենից ինչ ծանր զիջումներ կամ փողզիջումներ են պահանջում։ Դա հղի է իշխանությունը կորցնելու վտանգով, և դրա համար դա չի արվում, կարծում եմ։
Քանի որ Միացյալ Նահանգներից խոսեցինք, նաև անդրադառնանք Հայդատի հանձնախմբի գործունեությանը, տեղյակ եմ, որ շուրջ 10 բանաձևի կոնգրեսում նպաստել են, որ նախագիծ մտնի կոնգրես, այնտեղ քննարկվում է, նաև քննարկվում է այդ բանաձևերի շարքում է նաև Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձի մասին բանաձևը, ինչ բանաձևեր են, պարոն Ղուկասյան, և ինչ արդյունք կարող են դրանք տալ Բաքվի բանդերից հայ գերիներին ազատելու առումով։ Ասենք, բանաձևերի նախագծերը տարբեր են, ընդ որում այդ բանաձևերի նախագծերը ենթադրում են և իրավակ իրար պարտադիր նշանակություն և հռչակագրային բնույթ ունեն, այսինքն արտահայտում են ամերիկյան օրենսդրի իշխանության քաղաքական կամքը։ Բանաձևեր կան ներկայացված, որոնք վերաբերում են ընդհանրապես հայկական խնդիրների լայն շրջանակին, գերիների ազատ արձակմանը նպաստելուն, Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցների կիրառմանը, Հայաստանին տրամադրվող ամերիկյան օժանդակության մեծացմանը, Արցախի փախստականներին տրամադրվող օժանդակության մեծացմանը, Հայաստանի պաշտպանունակության մեծացման օժանդակությանը, ինչպես նաև հայտնի 907-րդ բանաձևի կատարումից խուսափելու նախագահական իրավասության վերացմանը։ Սա մի քիչ բարդ ընթացակարգ է, եթե ժամանակ ունենք սրա մասին կարող։ Այսինքն Ադրբեջանի զինելու մասին է խոսքը։ Ըստ էության 907-րդ բանաձևը ընդունվեց 1992 թվականին և ենթադրում էր Ադրբեջանի ամերիկյան ռազմական օժանդակության տրամադրման արգելք։ 2002 թվականին, հաշվի առնելով ահաբեկչության դեմ պայքարը և այլը, նախագահ Բուշը մտավ կոնգրես և դիմեց կոնգրեսին խնդրանքով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը իրավունք ստանա տարին մեկ անգամ ստորագրվող հատուկ հրամանագրով շրջանցել 907-րդ բանաձևի կիրարկումը։ Քանի տարի շրջանցում է։ 2002 թվականից մինչև 2023 թվական շրջանցվեց, 2023 թվականի Արցախի հայաթափումից հետո Բայդենը չի ստորագրել նոր շրջանցման մասին հրամանագիր, բայց Հայդատի հանձնախմբի նպատակն է հաստել մինչև 2002 թվականը եղած իրավիճակին, երբ որ նախագահը չունենա դա շրջանցելու իրավունք, և կոնգրեսում 2023 թվականի նոյեմբերին ներկայացվեց այս 3000 բանաձևը, որը միաձայն անցավ, որով պահանջվում էր ամերիկյան նախագահից վերցնել ազատության աջակցության ակտի 907-րդ հոդվածի շրջանցման իրավունքը։ Հիմա կոնգրեսի արդեն ներկայացուցիչների պալատում գտնվում է համանման մի բանաձև, որը ենթակա է ներկայացուցիչների պալատի վավերացմանը։ Այս երկու բան առաջինը մենք վավերացում ունենք, երկրորդի վավերացումից հետո արդեն գործընթացը ավելի առարգական ուղի կմտի։ Խնդիրն այն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ցանկացած պահի կարող է վերականգնել 907-րդ բանաձևի, այսպես ասած, արգելքը։ Դրա համար պետք է, այսինքն հանձնախմբի նպատակներից մեկն է կոնգրեսական ճշմամ նախագահից այդ իրավունքը, նախագահի ինստիտուտից այդ իրավունքը հետ վերցնել։ Իսկ գերիների պահով նաև Հայդատի հանձնախմբի երիտասարդները ակցիա են իրականացրել կոնգրեսում, հա, այսպես նկարներով հայ գերիների, ինչ առաջընթաց կարելի է սպասել այդ ուղությամբ։ Ամերիկայի Հայդատի հանձնախմբի երիտասարդական կրթական ծրագրերի ուսանողները մի քանի օր առաջ կոնգրեսում շրջեցին կոնգրեսով, մոտ 400 գրասենյակներում հանդիպումներ ունեցան, և վերջում, երբ որ ադրբեջանական կառավարության համար աշխատող մի լոբիստ ադրբեջանական կառավարության համար միջոցառում էր կազմակերպել, իրազեկման բնույթ ունեցող միջոցառում, կանգնեցին այդ միջոցառման միջանցքում, դեպ միջոցառման սրահ գնացող միջանցքում, և այսպես ասած հայացքով ուղեկցեցին ամերիկյան պաշտոնյաներին, որոնք գնում են այդ միջոցառման, և նրանք կրում էին Արցախի ռազմաքաղաքական բանտարկված ռազմաքաղաքական ղեկավարության նկարներով թիշերտներ, դա քարոշչական բնույթի միջոցառում էր, որը ցույց էր, ցանկանում էին ուղղակի ամերիկյան օրենսդրի իշխանության աշխատակիցներին և պաշտոնյաներին ցույց տալ, որ դու գնում եք մի միջոցառման, մի երկրի կազմակերպած միջոցառման, որը էթնիկ զտումներ իրականացրել, որը պատերազմական հանցագործություններ իրականացրել, որը ապօրինաբար գերեվարված է պահում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը և ոչ միայն։ Գիտեք, այսօր միջազգային հարաբերություններում և հատկապես Արևմուտքում Ադրբեջանը սեպական դեմքը փրկելու խնդիր ունի, դրան է ուղված նաև COP29-ի միջոցառումը, որ պետք է բաքվում լինի։ Կարծում եք մտածում է ինքը միջազգային իմիջի մասին, թե ավելի ռեալ պոլիտիկ մտածում է, թե Հայաստանից ինչ կարելի է փոկել։ Չգիտեմ, ավելի շատ Հայաստանից ինչ պետք է փոկեն, դա հաստատ են մտածում, եւ դա թիվ 1 առաջնահերթություն է, բայց իրենց առաջնահերթությունների մեջ նաև սեփական դեմքը փրկելը որոշակիորեն, չգիտեմ, սա ավելի ինստիտուցիոնալ բնույթ է կրում իբրև Ադրբեջանի պետության դեմքը փրկել, թե Բաքվի բռնապետի անձնական մղումն է սեփական դեմքը որոշակիորեն շտկել, բայց այս քայլերը ադրբեջանական կողմից ակնհայտ են ոչ միայն Ամերիկայում, այլ նաև եվրոպական երկրներում, թե անդամ պետություններում, թե համաեվրոպական մակարդակում։ Դրա համար ներկայումս Հայդատի հանձնախմբերը լծված են նաև այս ընթացքը կանխելուն, որ Ադրբեջանը
գոնե օրենսդիր իշխանության մակարդակներում, գոնե հանրային կարծիքի վրա ազդեցություն ունենալու մակարդակում չկարողանա սեփական դեմքը փրկել։ Բնականաբար գործադիր իշխանության հետ հարաբերությունները ավելի բարդ են եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Եվրոպական Միությունում եւ Եվրոպական Միության անդամ պետություններում, բայց գոնե օրենսդիր մակարդակում կարծում եմ, որ հայդատի հանձնախմբերը իրենց առջև դրված այդ խնդիրը պատվով կատարում են։ Իսկ ադմինիստրացիա հնարավոր փոփոխությունը կարող է հույս ներշնչել, որ ինչ-որ էական փոփոխություն լինի այդ հարաբերություններում։ Հայ-ամերիկյան հարաբերությունների մասին է խոսքը, չէ՞։ Հա, բայց գիտեք, ես հեռու եմ այն կարծիքից, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում իշխանության առաջին դեմքի փոփոխությունը կարող է հանձնեցնել պետական քաղաքական կուրսի լիակատար փոփոխությանը, անկախ քաղաքական բնույթի հայտարարություններից նախընտրական շրջանում։ Դրա համար ես այն կարծիքին չեմ, որ եթե Բայդենի փոխարեն ընտրվի Թրամփը, տեկտոնական փոփոխություններ կլինեն Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին հարաբերությունների ոլորտում։ Իհարկե, որոշակի փոփոխություններ կլինեն, բայց լուրջ փոփոխություններ, որոնք անկյունակարային ազդեցություն կունենան, կարծում չեն լինի։ Նույն Թրամփի վարչակազմը, չէ՞, ասում, որ հույս ունեմ, որ հայերը իրենց կպաշտպանեն 44-օրյա պատերազմի ժամանակ։ Այո։ Լավ, հիմա Եվրոմիություն Հայաստան հարաբերություններին, տեսեք, տևական ժամանակ է, որ հայ հասարակությանը քարոզում են, թե մենք կանգնած ենք եվրոպական ընտանիքի անդամ դառնալու ճանապարհին։ Եվրամիության անդամակցության մասին քվեարկությունն է, հանրաքվե կազմակերպելու կոչեր, չգիտեմ, ինտենսիվացնել բանակցությունները Եվրամիության հետ, եւ իրոք շատ-շատերը հավատում են, որ մոտ է այն օրը, երբ տեսանելի հեռանկարում մենք կարող ենք դառնալ Եվրամիության անդամ։ Պարոն Ղուկասյան, ի՞նչ եք կարծում։ Սա քարոզչական հնարք է, թե ռեալ պոլիտիկ է, որ մենք իրոք շանս ունենք դառնալու Եվրամիության անդամ։ Գիտեք, ça նույնիսկ քարոզչական հնարք էլ չի, չգիտեմ ինչ է։ Դե սիրուն է հնչում, չէ՞, Եվրամիության անդամ։ Իհարկե շատ սիրուն է հնչում, բայց եթե օրինակ վերցնենք Կոպենհագենյան չափորոշիչները, որոնց պետք է որևէ պետություն բավարարի Եվրոպական Միության անդամակցության թեկնածու լինելու համար, մենք այդ չափորոշիչներին չենք բավարարում ոչ ժողովրդավարության մակարդակով, ոչ տնտեսությամբ, որևէ կերպ այդ չափորոշիչներին չենք բավարարում։ Հեռու ենք, շատ հեռու ենք, ես շատ կուզեի, որ մենք այդ չափորոշիչներին գոնե բավարարենք, բայց չենք բավարարում, մեր տնտեսությունը այդ վիճակում չէ, ժողովրդավարական կարգերը Հայաստանում այդ վիճակում չեն գտնվում։ Բայց գիտեք, այստեղ ամենավտանգավորը ինչն է։ Եվրոպական Միության հետ հարաբերությունները եղել են եւ պետք է լինեն Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության առանցքային ուղղություններից մեկը։ Դրանք մշտապես պետք է սպասարկվեն, դրանք մշտապես պետք է զարգանան։ Բայց ինչ անում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, դա Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միության միջև հարաբերությունների զարգացման մասին չէ։ Ինչու՞։ Փոխադարձ սիրալից սիրալիր հայտարարություններ։ Տեսեք, նույն հայտարարությունը, որ եղավ անդամակցության մասին, որտեղից եղավ։ Եվրոպական խորհրդարանից, որ եթե որը համաձայն Եվրոպական Միության հիմնարար փաստաթղթերի, որոնց վրա խարսված է միության գործունեությունը, այդպիսի նախաձեռնության իրավունք չունի։ Եվ ճիշտ է, որ վերջնական որոշումը ինքն է իրականացնում, բայց նման նախաձեռնության, բովանդակային բանակցության անցկացնելու իրավունքը պատկանում է Եվրոպական հանձնաժողովին, Եվրոպական Միության խորհրդին, Եվրոպական հանձնաժողովին։ Էլի ադմինիստրացիան։ Այսինքն, գործադիր իշխանությանն է, Եվրոպական խորհրդարանը թույլտվություն է տալիս բանակցություններ սկսելու մասին եւ վերջնական հաստատում է, բայց ինքը չէ նախաձեռնողը, ինքը չէ ամբողջ գործընթացի առաջմղող եվրոպական կառույցը։ Իսկ այսինքն մենք հայեւ Հայաստանի գործադիր իշխանությունից, Եվրոպական Միության գործադիր իշխանությունից նման քաղաքական կամ կոնկրետ ինձ հայտնի չենք տեսել։ Հայաստանի գործադիր իշխանությունից կամ մանիպուլացնող հայտարարություններ փոխարենը խոսում են Եվրոպական օրենսդիր իշխանությունը, Հայաստանի Հանրապետության օրենսդիր իշխանության իշխանական բլոկը եւ անհասկանալի որոշ ուժեր, որոնք իրենք իրենց ներկայացնում են իբրև քաղաքացիական հասարակություն։ Այսինքն, այստեղ այն կառույցների կողմից, ովքեր ունեն դրա իրավասությունը սկսելու նման բովանդակային բանակցություն, նման քաղաքական կամք չի արտահայտել։ Այսինքն, չկա որևէ բանակցություն, չկա որևէ այդ Կոպենհագենյան չափորոշիչներին համապատասխանեցնելու քայլեր։ Չկա որևէ գործընթաց այդ առումով։ Այո, զուտ հայտարարություն։ Տեսեք, մենք ասում ենք իբր թե մոտենում ենք Եվրոպային, չէ՞։ Այո։ Դուք հավանաբար շատ ենք հայոյում, այդքան մոտենում եք։ Դուք հավանաբար տեղյակ եք այն հայտարարակ իրավիճակը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բախվում են Շենգենյան գոտու մուտքի վիզա ստանալու համար։ Ինչ վիճակ է։ Շատ վատ վիճակ է, դեսպանատները արեստականորեն գերծանրաբեռնել են իրավիճակը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ակնհայտորեն նույնիսկ չեն հասել
ոչ թե Շենգեն, ոչ թե վիզայի ազատականացման, այլ վիզայի հեշտացման, դյուրացման գործընթացին։ Այսինքն մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս դյուրին կարգով Շենգենյան վիզա ստանալուց նույնիսկ զրկված ենք։ Այսինքն այս պարագայում խոսել անդամակցության մասին, գիտեք, օրակարգային կեղծիք է։ Ես շատ կուզեի, որ Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միության հարաբերությունները կայուն և ինստիտուցիոնալ զարգացում ապրեն, և դրա համար նախատեսված իրավաքաղաքական բազան շատ լավ կա։ 2017 թվականին, դեռևս նախկին իշխանությունների ժամանակ ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը, ՍԵՊԱ-ն, դրա համար լավագույն հնարավորություններն է տալիս։ Այդ ուղղությամբ այսօր ՍԵՊԱ-ի որոշակի դեմոնստրատիվ քայլեր արվում են, այս ՍԵՊԱ-ի կատարողական մակարդակը այսօր շատ ցածր է։ Բայց ՍԵՊԱ-ն այն փաստաթուղթն էր, որը լավագույնս հարմարեցված էր Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգային պահանջներին, որը չէր հակադրվում Ռուսաստանի հետ Հայաստանի Հանրապետության հարաբերություններին, որը չէր երկրորդում կամ երկրորդային չէր դարձնում Եվրոպական Միության հետ մեր հարաբերությունը, այսինքն լավագույն հիմքն էր ստեղծված, որ Հայաստանի Հանրապետությունը կայուն լուրջ արտաքին հարաբերություններ ունենա և արտաքին հարաբերություններում ունենա կայուն օրակարգ։ Բայց այսօր ես կրկնեմ, ՍԵՊԱ-ի կատարողական մակարդակը շատ ցածր է, և Հայաստանի իշխանությունները լավ կլինեն, որ աշխատանքներ տանեն ՍԵՊԱ-ի հնարավորինս կատարողական մակարդակի բարձրացման ուղղությամբ, որը Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միության մոտարկման լավագույն ձևն է, անվտանգ ձևն է, անխոչնդոտ ձևն է։ Բայց այդ աշխատանքները այն քարոզչական էֆեկտը չեն տալիս, ինչ տալիս է, ասենք, որ հույս վաճառեն, թե շուտով մենք հայտնվելու ենք Եվրամիության կազմում։ Այս մի քանի ամիս առաջ էլ ասում են, որ այսը պետք է վիզայի ազատականացման անցնենք, չէ՞, հիմա չեն խոսում։ Չէ, դա ոգևորում է, հա, մարդիկ լսում են, ասում են, ինչ լավ է, որ առանց վիզա կարող են գնալ Գերմանիա։ Բայց ռեալ կյանքում մենք տեսնում ենք, ինչպես դուք նշեցիք, հա, դժվարություններ արդեն վիզայի ազատականացման գործընթացին Հայաստանի Հանրապետությունը ամենամոտ տեղել է 2017 թվականի վերջին ու 18 թվականի սկզբին, երբ որ այս իշխանությունները չկային։ Դա ինչով է բացատրվում, պարոն Ղուկասյան, այս անհասկանալի հարաբերությունները, հա, մի կողմից հնչում են հայտարարություններ միմյանց գովաբանող, թե այստեղից, թե Եվրոպայից, ովանդակային մասը նայում ես, ոչինչ չկա։ Գիտեք, միջազգային բոլոր դերակատարներին, բացառապես բոլոր խոշոր դերակատարներին, երևի բացառությամբ մեկ տարածաշրջանային դերակատարի, Հայաստանում պետք է իշխանություն, որը շատ նախանձախնդիր կերպով չի պաշտպանում կամ ընդհանրապես չի պաշտպանում Հայաստանի Հանրապետության պետական շահը, որովհետև նման իշխանությունը միջազգային հարաբերությունների այս հոլովույթում կարող է գլխացավանք դառնալ տարբեր դերակատարների համար։ Դրա համար միջազգային բոլոր դերակատարները շատ լոյալ են Հայաստանի Հանրապետության այն իշխանության նկատմամբ, որ այսօր գոյություն ունի։ Ամբողջ խնդիրը սրանում է, երբ որ պետք լինի լուրջ հարաբերություններ, լուրջ խոսակիցներ, լուրջ բանակցողներ, այդ ժամանակ գուցե Հայաստանի Հանրապետության իշխանությունների հանդեպ իրենց վերաբերմունքը կփոխեն։ Դուք նաև աշխատում եք եվրոպական կառույցների հետ, հա, Եվրոխորհրդարանի հետ, եթե չեմ սխալվում։ Ես 3 ամիս վերապատրաստել աշխատել եմ Եվրոպական խորհրդարանում, բայց մասնագիտական Նաև Հայդատի հանձնախումբն է աշխատում։ Հա, մենք Եվրոպայում ունենք Հայդատի հանձնախումբ, իմ մասնագիտական ուսումնասիրությունների ամբողջ շրջանակը կապված է Եվրոպային։ Եվ ինչ տպավորություններ ունեք այդ եվրոպական կառույցներից, ինչ կարելի է անել իրենց հետ, որպեսզի փոխեն վերաբերմունքը։ Վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ, թե Հայաստանի իշխանությունների նկատմամբ։ Դե, չգիտեմ, հիմա տարբեր է դա։ Տարբեր է, և նույնիսկ Եվրոպական Միության ղեկավար կառույցներում է վերաբերմունքը տարբեր Հայաստանի իշխանությունների նկատմամբ։ Եվրոպական խորհրդարանում այն պատգամավորների շրջանակում, որոնք առնչվում են իրենց գործերով Հայաստանին, Հայաստանի իշխանությունների նկատմամբ մի այլ վերաբերմունք է, գործադի իշխանության հատվածում այլ վերաբերմունք է։ Ինչպես ասացի, գործադի իշխանությունը ներողություն առնչվում է Հայաստանի իշխանություններին այնքանով, որքանով սպասարկելու համար եվրոպական քաղաքական օրակարգը, որը կրկին հանգում է նրան, որ Հայաստանում այսօր նպատակահարմար չէ ունենալ մի իշխանություն, որը անընդհատ պահանջներ կներկայացնի, որը, տեսեք, վերադարձի իրավունքի մասին, եթե Հայաստանում լինի որևէ իշխանություն, որը ճշմարտությունը կպաշտպանի վերադարձի իրավունքը արցախցիների, որի մասին ընդ որում խոսում է Եվրոպական Միություն և խոսում է ամենաշատը և գործադիր և օրենսդրի մակարդակում, բայց այսօր Հայաստանի իշխանությունը այդ հարցը չեն բարձրացնում, եթե լինի Հայաստանում իշխանություն, օրինակ, որ այդ հարցը կբարձրացնի, կարող է գլխացավանք դառնալ Եվրոպական կառույցները։ Նաև Եվրոպական կառույցները, չնայած նրան, որ իրենք այդ հարցի մասին խոսում են։
Օրեզդերի մակարդակում խնդիրը մի քիչ տարբեր է, որովհետև օրեզդերը ավելի ազատ է, ավելի շատ են խոսում։ Ես հիշում եմ եվրոպական չհասամ ում հետ, բայց անցած տարի հանդիպումներից մեկի ժամանակ հանդիպումը չսկսած եվրոպական բավական բարձրաստիճան մի պաշտոնյա անցած թե նախանցած կարծեմ անցած տարվա ամռանը ասած լավ ձեր վարչապետ ինչի՞ տճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այդ ձևով եվրոպացի պատգամավորը այո անունը չասեմ այդ հարցը դրեց ասել լավ այդ ձևով ինչի՞ ճանաչեց հանդիպումը դեռ չէր սկսվել Այսինքն այս իշխանությունները հասցրել են զարմացնել նաև եվրոպացիներին։ Ոչ միայն եվրոպացիներին, բոլորին զարմացրել են։ Զարմացնելը վատ առումը ավելի բարակ է։ Լավ, պարոն Ղուկասյան, փորձենք ամփոփել այս քաղաքականությունը, ինչպես դուք բնութագրեք Հայաստանի իշխանությունների վարած արտաքին քաղաքականության մասին է խոսքը։ Հիմա տեսեք, ժողովրդի կերակրում են այն բանով, որ մենք վերջապես ազատվում ենք ռուսական սապոգից։ Եվ թեքվում ենք դեպի քաղաքակիրթ արևմուտք։ Բայց դուք ներկայացնում եք, որ բովանդակային մասով այդ շրջադարձի մեջ ոչինչ չկա ստեղության։ Բովանդակային մասով ոչ ռուսական սապոգից են ազատվում, ոչ շրջադարձ են անում դեպի Եվրոպա։ Եվ ամբողջը քարոշչություն է։ Ես ասացի, չէ՞, վերցնենք մի հարց։ Վիզայի ազատականացման գործընթացը։ Ինչու նույնիսկ բանակցություններ չեն սկսվել դրա շուրջ։ Ես չեմ ասում անդամակցություն, այսինքն այդ հարցը լուրջը չի քննարկելը։ Քոնե վիզայի դյուրացման շուրջ ինչի բանակցություններ չեն սկսել։ ՍԵՊԱ-ի կատարողական մակարդակը ինչի՞ է ցածր։ Սրանք հարցեր են, որոնք գիտեք, սրանց սպասարկումը որևէ իշխանության քարոշչական առավելություն չի բերելու։ Սրանք տաժանակիր աշխատանքներ են, որոնք արվում են կուլիստերում, արվում են փակ աշխատասենյակներում, քրտնաջան ամենօրյա աշխատանք են։ Բայց սրանք հասարակական կարծիքի վրա ամենօրյա ազդեցություն չեն ունենում։ Եվ մենք ունենում ենք այն, ինչ ունենում ենք ըստ։ Մենք ունենում ենք այն, ինչ ունենում ենք, որը կարելի է բնորոշել որպես օրակարգային սնանկություն։ Մենք այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը օրակարգային սնանկացման մեջ է բոլոր ուղղություններով։ Բովանդակային առումով։ Այսինքն ոչ մի նախաձեռնություն, նախաձեռնողական քաղաքականություն, Հայաստանի շահերի լոբինգ, խոշոր պայմանագրեր, խոշոր պայմանագրերի իրականացում, մեծ գործարքներ, ներառականություն արտաքին հարաբերություններում։ Այսինքն մեր օրակարգը Եվրոպական Միության հետ ի՞նչ է։ Քարոշչությունը մի կողմ դնենք։ ՍԵՊԱ-ն է, որ պետք է իրականացվի, որը պետք է մոտարկի Հայաստանը Եվրոպային, զարգացնի Հայաստան-Եվրոպական միության հարաբերությունը։ ՍԵՊԱ-ի կատարողական մակարդակը բավական ցածր է։ Այսինքն մնացել են այն հասարակական կառույցները, ազգային կառույցները, որոնք զբաղվում են որոշակի առումով հայկական շահերի լոբինգով, իդեմս Հայդատի հանձնախմբի ու ուրիշ գործընթաց չկա այս պարագայում։ Չէ, որովհետև գիտեք ինչ, պետք է պետությունների միջազգային խոշոր կազմակերպությունների հետ աշխատել, ոչ թե նրանց հաճոյանալու համար, այլ նրանց այդ համատեղ օրակարգ ստեղծելով։ Եվ երբ որ մենք ասում ենք դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականություն, կոմպլիմենտար արտաքին քաղաքականություն, դա ոչ թե այն է, որ դու պետք է բոլորի հետ աշխատես, բոլորին խոստումներ տաս, հետո սրանք քցես, հետո նրանք քցես, չէ, դա ընդամենը տարբեր բևեռների, աշխարհական տարբեր դերակատարների հետ քաղաքական օրակարգի արկայությունն է։ Դիվերսիֆիկացիան սա է, դիվերսիֆիկացիան մեկ այստեղ գնալը, մենք այնտեղ գնալը չի։ Քաղաքական լուրջ աշխատանքն է, որ ելի եմ ասում, նման աշխատանքները, որ արվում են օրինակ մինչև 2018 թվականը, երբ որ Եվրասիական տնտեսական միության անդամակցելուց հետո, երբ որ Եվրոպական միությունում նույնիսկ Հայաստանի եվրոպական ապագայի վրա տապանակար էր դրված մի քանի ամիս կամ 1-2 տարի շարունակ, 2017 թվականին ստորագրվեց նախադեպը չունեցող այդ համաձայնագիրը։ Սա էր քաղաքական օրակարգը, բայց սրա մասին քչերը գիտեին, չէ՞, որ նման, այսինքն բովանդակային, թե ինչ է բանակցում, քչերը գիտեին։ Եվ եթե Հայաստանի նախկին իշխանությունները օրինակ գնային, ընդ որում ՍԵՊԱ-ի ստորագրման գործընթացում խորհրդարանական մակարդակում նաև Հայդատի Եվրոպայի հանձնախումբն էլ բավական աշխատանքներ կատարեց, եթե դա ամենի մասին հանրահռչակվեր եւ փորձ արվեր քաղաքական, այսպես ասած, օգուտներ քաղել, գործընթացը կվնասվեր։ Այսինքն ցանկացած երկրի իշխանություն նախ եւ առաջ պիտի մտածի այն լուրջ աշխատանքի մասին, որը պիտի արվի, որը հասարակության վրա ամենօրյա ազդեցություն չի ունենում, բայց որը վերջնահաշվարկով մեծացնում է պետության դեմադրողականությունը։ Շնորհակալություն ձեր ընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք Հայդատի կենտրոնական գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու Գևորգ Ղուկասյանին։ Կհանդիպենք։